Ես կարող եմ ասել, ովքեր որ հնարավորություն չունեն, մի քանի տարուց կբացվի Արթուր Աբրահամի մարզադպրոցը, եթե չլինեին բարձր մակարդակի մարզիչներ, մենք այսքան աշխարհի չեմպիոններ որտեղից կունենայինք։ Ուրիշ մեծ պետություններ նայեք, այսքան աշխարհի չեմպիոն, Եվրոպայի չեմպիոն չունեն, ինչքան մենք ունենք, եւ Օլիմպիական չեմպիոն։ Ես միշտ ասացի, որ հնարավորություն ունեմ, որ մենք այգի սարքեն, որ իմ անունով է, բայց դա ժողովրդինն է, դա ոչ իմն է, ոչ կառավարությանն է, ոչ ձերն է, բոլորինն է դա, որովհետեւ ես չեմ կարող մարզիչ աշխատել, որովհետեւ ես այդ բնավորությունը չունեմ, մարզիչը պետք է լինի օրը 24 ժամ հանուն աշակերտների զբաղված։ Բարի երեկո, կրկին ես եմ եւ բնականաբար սպորտը։ Այսօր ցանկանում խոսել մարդկային ուժի համառության գենետիկ կոդի եւ այդ ամենը հաղթահարելու մի մեծ վարպետության մասին։ Եվ վառ օրինակ այսօրվա իմ աշխարհի 20-ակի չեմպիոն Արթուր Աբրահամն է։ Շնորհակալ եմ, պարոն Աբրահամ, հյուրս լինելու համար։ Գիտեմ, որ շատ զբաղված եք, բայց այնուհանդերձ մեծ սիրով հյուրն կալեցիք մեզ։ Ինչպես եք։ Շատ լավ, մերսի, որ Հայաստանում եմ, ուրեմն լավ եմ։ Բազմիցս ասել եք, որ Հայաստանը առհասարակ եւ Գերմանիան ձեզ համար երկու հավասարազոր պետություններ են, որ ոչ մի դեպքում չեք դավաճանում եւ Գերմանիային եւ Հայաստանին։ Բայց կարող ենք հույս ունենալ, որ մի օր Արթուր Աբրահամը կգա Հայաստան ընդմիշտ ապրելու։ Ապրում եմ ընդմիշտ, մի 6 ամիս տեղ, մի 6 ամիս Գերմանիայում։ Ես Հայաստանը միշտ եկել եմ, գալու եմ, որտեղ չես կարող առանց Հայաստան ոչ մի տեղ ապրել, պետք է Հայաստան էներգիա հավաքես, լիցքավորվես, կարոտը դառնես, ընկերների, բարեկամների, հարազատների, մի խոսքով աշխատանքային ընկերներին, սպորտսմեններին, գալիս ես, կարոտը դառնում ես ու գնում ես էներգիայով։ Թե չէ, Հայաստանից ով կարող է կտրվել, ինձ չէ, ոչ մի մարդ, ովքեր որ Սփյուռքում ապրում են, այդպես մարդ ես չեմ ճանաչում, որ միաժեք հրաժարվի Հայաստան։ Մի անգամ աչքի ես էլ Հայաստան չի, ես էլ այդպես մարդ չեմ ճանաչում, բոլորն էլ երբ որ ժամանակ եմ ունենում, մեկը գալիս է 10 օրով, մեկը 5 օրով, մեկը մի ամսով, երկու ամսով, բայց բոլորն էլ գալիս են այդտեղ հանգստանալու։ Ձեր առանձնահատկությունը դեպս մեկն է, որ դուք միշտ շնորհակալ եք եղել Գերմանիային։ Իհարկե, միջև իմարի շնորհակալ եմ ես, շնորհակալ եմ իմ ծննդավայրին, որտեղ ծնվել մեծացել եմ, եւ շնորհակալ եմ իմ պետությանը, որտեղ ես հասել եմ հաջողությունների։ Չի կարելի այդ պետությանը ուրանալ, ասել ես իմ ամեն ինչը Գերմանիայի համար եմ անում, կամ ասես ես ամեն ինչը Հայաստանի համար եմ, չէ, 50-50 երկուսն էլ թող, երկուսին էլ պետք է շնորհակալ լինես։ Իհարկե, ես ձեզ հետ համաձայն եմ։ Նաև ասեմ, որ քչերը գիտեմ, որ Արթուր Աբրահամը մինչև 13 տարեկանը զբաղվել է հեծանվասպորտով եւ եղել է անգամ Հայաստանի մի քանի անգամ չեմպիոն։ Շնորհակալ եմ։ Ինչպես ստացվեց, որ որոշեցիք այնուհանդերձ զբաղվել բռնցքամարտով եւ ոչ միայն զբաղվել, այլ լինել աշխարհի չեմպիոն, լինել մեր համար պարծանք։ Դե ես միշտ դիտում եմ մենամարտերը Մայք Թայսոնի։ Դենց ես եւ եղբայրս որ դիտում ենք, դենց իմ մեջ դենց ոնց որ էներգիա տվեց, ոնց որ ներքին ուժը ասեր, ես էլ եմ ուզում դենց լավ բռնցքամարտի կլնեմ։ Դենց գնացի, սկսեցի փոքր ակումբում դենց զբաղվել բռնցքամարտով։ Ներքին Չարբախում։ Չէ, ես Գերմանիայի 15 տարեկանում, երբ որ մենք գնացել ենք Գերմանիա, ես բռնցքամարտը սկսել եմ 16 տարեկանից, ուշ եմ սկսել։ Գերմանիայում եմ սկսել, որովհետեւ ես 15-ից մինչև 19 տարեկան ապրել եմ Գերմանիայում 4 տարի։ Այո։ Իմ ծնողները գնացել են այնտեղ, մենք էլ ենք գնացել։ Հետո նորից վերադարձել ենք Հայաստան, 19 տարեկանից նորից վերադարձել են։ Մի խոսքով, որտես դիտեցի այդ մենամարտերը, տես դուրս շատ էր գալի եւ որոշեցի ես էլ բռնցքամարտի լինեմ, աշխարհի չեմպիոնն եմ, տես գնացի մի հատ տես փոքր ակումբ։ 20 անգամ դարձակ աշխարհի չեմպիոն, որոշեցիք եւ պարոն Աբրահամ, առհասարակ ինձ որ հարցնում են, լինելով բռնցքամարտի մեծ սիրահար եւ որոշակիորեն զբաղվել եմ բռնցքամարտով, երբ հարցնում են ասա բռնցքամարտիկի անուն, առաջինը ենթագիտակցային, որ ինձ մոտ գալիս է, դա դուք եք։ Ձեր անունն է, այնուհետ հորս անունը։ Ձեզ մոտ ինչպես է, երբ ձեզ ասում են տվեք բռնցքամարտիկի անուն, ում անունն եք տալիս։ Չէ, դե մի անգամի ենթագիտակցորեն։ Չէ, այտենց բաներ չկա, իմ բռնցքամարտի չէ, այտենց բան չկա։ Ես կյանքում եղել են ուժեղ լեգենդար բռնցքամարտիկներ։ Օրինակ։ Օրինակ ինձ համար շատ ուժեղ է հիմիկվա Ֆլոյդ Մեյվեդերը, որով ամպարտելի է 50-0, Մուհամեդ Ալիին, Մայք Թայսոնին, դե եղել են շատ տարբեր ժամանակաշրջան ունեցել է իր լավ բռնցքամարտիկները, չէ՞ որ ասենք մեկը եղել է աշխարհի ամենալավը, այտենց չի կարելի։ Չի եղել։ Չի լինի, որովհետև ամեն մի ուրիշ ձևի, ամեն մի մարդ իր ձեռագիրը ունի,
Ես մի բրոնզկամարտիկը նակաուտի օրա եղել է, մի բրոնզկամարտիկը տակտիկայով է բոլորին խաբել գրել է, մի բրոնզկամարտիկը փախնելով է գրել։ Մի խոսքով էտի ես ուժ ձեով եմ նայում, բայց էլ բոլորն էլ ուժեղ են, որ բարձունքի են հասել, բոլորն էլ ուժեղ են։ Իհարկե, նաև հաճախ ասել եք, որ ձեր մայրը չի դիտում ձեր մենամարտերը։ Ճիշտ է, ընդհանրապես չի դիտում, սկզբից դիտում էր, հետո էլ չէր դիտում։ Ինչու՞։ Դե երևի ցավալի էր մամայիկը, երևի իր ծանր էր տանում, հետո մենք խնդրում ես էլ էի խնդրում, ասում եմ մամա ջան, մի նայի, դու գնա մի ուրիշ սենյակ, դա ինքն էստում սպասում էր, մինչև մենամարտը վերջանում էր, որ ձերքս բարձրացնեն, նոր գալիս էր։ Շատ է հետաքրքիր եւ անգամ ողջուններ եք ուղարկել հայրեն, մորը, երկրին, հայրենիքին, ինչի համար գիտեմ, որ նաև դու գանվել եք, ճիշտ է։ Դե ճիշտ է, մի քանի անգամ խնդիրներ ա եղել դրա համար, բայց ես միշտ փորձել եմ մի քանի բառել հայրենով ասել, որովհետև չի կարելի հայրենիքը մոռանալ, արմատները մոռանալ, դրա համար էլ փորձում ես ինձ ասել, որ երկու կողմն էլ ուրախ լինեն։ Եվ լինում են։ Դե հույսով եմ, որ երևի։ Այսինքն մեր ազգը փաստորեն լինելով այսքան փոքր քանակությամբ ազգ ենք, բայց ունենք լեգենդներ իդեմս ձեզ։ Ինչպես է դա բացատրվում ձեզ, գենետիկ կոդը, հայի համառությունը, հայի ուժը, տեսակը, ինչով եք դա բացատրում։ Բոլորը միասին։ Միասին։ Իհարկե, հայերը տանջված մարդ են, հայերը միշտ պայքարել են, պայքարում են ու կպայքարեն, մինչև իրենք իրենց ուզածին հասնեն։ Մենք իհարկե կոտրվող չենք։ Պարոն Աբราհամ, համառության մասին խոսեցի եւ ակամայից հիշեցի ձեր մենամարտը, երբ դուք դիմացնոտային լուրջ վնասվածքով մարտը հաղթում եք։ Պատմեք մի քիչ այդ մարտի մասին։ Դա եղել է, որ ծնոտը շարժվել էր 2006 թվականին սեպտեմբերի 23-ին ամերիկացի Միրանդայի հետ էի մենամարտում, տիտղոսը պիտի պաշտպանեի, այտենց տակից ինձ հարված հասցրեց, ինձ չկպավ, ծնոտից ինձ կսվեց եւ ծնոտից ինձ հավասարակ շուրջունը կորցրեց եւ ջարդվեց տեղը։ Հետո ռինգի ընթացքում էլ մի անգամ էլ գլխով խփեց, ես մի հատ էլ ջարդվեց։ Դիտավորյալ խփեց։ Հա, դիտավորյալ։ Այդտենց ջարդվել էր, այդտենց շատ դե իհարկե ջարդվածքը դե պարզ է, դե ցավում է, բայց դե իմ մարզիչը միշտ ասել է, պրոբլեմի ժամանակ կարևում ով ով է, որ հեշտ է, բոլորն էլ կարողանում են դա հաղթարել։ Դենց ասում եմ, որ բրոնզկամարտիկը մտնում է ռինգ, ցավ չկա, մի քանի ժամ, մի ժամով պետք է ցավը մոռանաս, դենց այնքի մեջ մտցրել, ցավ չկա։ Հետո դե շատ էր, արունել էր շատ գալիս։ Այո։ Հետո շատ ծանր էր, բայց կարևորը գլուխը աշխատում էր, ուղեղը տեղն էր, եթե կարևոր, ցավը կարաս ուղեղով կառավարես, եթե ուզում ես։ Եթե չես ուզում, կարաս ասես հրաժարվում եմ, բոլորն էլ կհասկանան, կոտրված կան, բայց եթե կարում ես քեզի կառավարես, դա արդեն նորմալ բան չի։ Կամքի ուժ է, դա կամքի դրսևորում է, որի մասին նոր քիչ առաջ խոսում ենք։ Իսկ որ թվականն էր, որ դուք առաջին անգամ դարձաք աշխարհի չեմպիոն։ Ես 2003 թվականից սկսել եմ պրոֆեսիոնալ բրոնզկամարտով զբաղվել Գերմանիայում։ Այո։ Եղբորս հետ եւ 2005 թվականի դեկտեմբերին ես դարձել եմ դեկտեմբերի 10-ը, չէ, կներեք, այդ նորից 2003 թվականից սկսել եմ զբաղվել բրոնզկամարտով եւ 2005 թվականի օգոստոսի 16-ին դարձել եմ աշխարհի չեմպիոն։ Օ, Գերմանիա 2 տարի 4 ամիս։ Քանի տարեկան էիք, պարոն Աբราհամ։ 25։ 25 տարեկանում դարձել եմ աշխարհի չեմպիոն եւ ուտեղից սկսեցին ավելի դժվար օրերը, որովհետև աշխարհի չեմպիոն դառնալը շատ դժվար է, բայց տիտղոսը պահպանելը ավելի դժվար է, որովհետև արդեն բոլորը ընկել են գոյի տևից, ուզում են գոտին վերցնել, դրա համար շատ դժվար է, բայց փառք Աստծո պայծի, որովհետև բայց դաժան պարապմունքների կյանքի շնորհի, որովհետև իմ մարզիչը Ուլի Վեգները շատ խիստ մարզիչ էր եւ մենք օրեկան պարապում էինք 3 անգամ առավոտ ժամի 7-ին, 10:30-ին։ Այո։ Հետո մասաժ, սաունա, միջև 8-ը, այտենց նոր գնում հացին։ Ամբողջ օրը էտը։ Հա, շաբաթ-կիրակեր մեր հանգիստ օրներ, 8-ից 10 կիլոմետր վազք, դա մեր հանգիստներ։ Հանգիստ օրներ, մեկ անգամ էր պարապմունքը։ Մի խոսքով, բայց այտենց ապրենք, բայց հետաքրքիր է, ճիշտ է, շատ ենք չաչարվում։ Այս զգացողությունը, որ հաղթեցի, այ վերցրեցի աշխարհը։ Բա հետոն, այդ հետոն ո՞նց է ձեր մեջ միշտ եղել։ Դե հետո որ շաբաթօրը միշտ աշխարհի մրցումներ, կիրակի գնում ենք տուն, երկու շաբթի գնում ենք պարապմունքի, որպես անմիջապես։ Անմիջապես, որպեսզի մի հատ թեթև պարապմունք ես անում մի քանի անգամ, որպեսզի մարմինդ հանգստանա, վերականգնվես։ Միշտ գնում ենք, մեր մարզիչը մեր հետ նստում էր, խոսում էր, ասում էր, միշտ հիշեք, ասում էր, ոչ մի բան ավելի հին չի, քան թե երեկվա հաջողությունը։ Օ՜։
ասում եմ, դա անցավ արդեն, հիմա պետք է նորից պարապեք, որ էլի հաջողության հասնենք, ասում եմ, հաջողություն եղավ, անցավ, երեք էր, ոչ մի բան դրանից ավելի հին չի, ասես ինչքան արագ անցավ։ Այո։ Այդպես մեզ մոտիվացիա էր անում, ու գնում էինք պարապմունքի, լավ էր։ Պարոն Աբրահամ, ձեր մարտերը դիտում եք դուք։ Հիմա էլ չէ, առաջ դիտում էի, որ սխաների ուղում անե, բայց հիմա էլ առաջ, հա, իհարկե, միշտ մենամարտերը դիտում էի, որպեսզի սխաների ուղում անեի, որպեսզի հանգած այդ որ սխալը որից ցույց եմ տվել, միս անգամ ցույց չտամ հակառակորդին։ Այո։ Դե բայց դե հակառակորդել հո կոպիտ ասած տանձիկ չի, որ ինքնին է չէ շարժվում, ինքնին ուզում է քո սխալները, դու պիտի նրան ստիպես, որ ինքը սխալանի, որ դու իր սխալից օգտվես։ Ինքն էլ քեզ է ստիպում, որ դու սխալանես, ինքը քո սխալից օգտվի։ Խիստ եք ձեր հանդեպ։ Դե չեմ կարող, ինձ մարզիչն է խիստ, ես ինձ խիստ եմ։ Մենք խիստ մարզիչ ունենք, դա երիկ էր արդեն մեզ, թե չէ, ես նորմալ, ես օրինակ, ես ոչ ծխում եմ, ոչ խմում եմ, ընդհանրապես ոչ ծխել եմ, ոչ խմել եմ, այտենց բան, ես ալկոհոլային խմիչ չեմ օգտագործել, ես թվումա պահել եք, բայց դա նորմալ է, էլի, ոչ մի պրոֆեսիոնալ բռնցքամարտիկներ էլ բարձր մակարդակի այտենց բաներ չեն անում, խոսքի դա չի նշանակում, որ ես խիստ եմ իմ հանդեպ, նորմալ։ Մեր այժմյան բռնցքամարտիկների հաղթանակները ինչպես կգնահատեք, այ վերջերս տեղի ունեցավ մարզահամերգային համալիրում, ինչպես կգնահատեք մեր բռնցքամարտիկների հաղթանակը։ Ես նորից եմ ասում, որ մեր փոքր պետությունից այսքան շատ մեդալներ ենք մենք արդեն ստացել, թե բռնցքամարտից, թե շամարտից, թե մյուս սպորտաձևից, դա արդեն մեծ բան է։ Մեր բռնցքամարտները շատ ուժեղ։ Մենք ունենք Եվրոպայի չեմպիոն, երկրորդ տեղ, երրորդ տեղ։ Փոքր պետություն ենք, բայց այնտեղ ինչքան հաջողություն ունի։ Այո։ Գերմանիան 80 միլիոն է, այդքան հաջողություն չունի, ինչքան մենք։ Այո, այո։ Իսկ հաճախ են ձեզ դիմում խորթի կարգով որպես պրոֆեսիոնալ բռնցքամարտիկ, այ աչ ձեռքս, ձախ ձեռքս, շարժունակությունս եւ այլն։ Շատ հաճախ, իհարկե, բռնցքամարտիկներ, երբ որ մենք իրար հետ հանդիպում ենք, խորհուրդներ են հարցնում, ոնց անենք, որ ճիշտ լինի, սենց հարված ենք, կամ որ տակտիկան ավելի ճիշտ, որովհետեւ հարվածել արդեն բոլորն էլ գիտեն, որ տակտիկան է ճիշտ։ Բրնցքամարտի մեջ էլ արդեն բարձր մակարդակի բրնցքամարտիկների մեջ էլ արդեն թույլ կամ ուժեղ չկա, բոլորն էլ ուժեղ են, պետք է ստիպես, որ հակառակորդը սխալ անի, դու այդ սխալը օգտագործես իր դեմ, բայց դու պիտի այդ սխալը թույլ չտաս, դե ով չի կարողանում, ով կարողանում է իր սխալը թույլ չտալ, նա հաղթում է, դա է կարևոր, տակտիկան է կարևոր, թե չէ ուժեղ բոլորն էլ ուժեղ են, էլի։ Այո, պարոն Աբրամ, այն մարդը, որը շատ տպավորվել է ձեր մեջ, կա այդպեսին, որ առանձնացրել եք։ Դե իհարկե, իմ որ ես առաջին անգամ աշխարհի չեմպիոն եմ եղել 2005 թվականին, դա իմ համար ամենատպավորիչ մենամարտս էր, ես մենամարտ մեկ Kingsley KK-ի հետ, ամերիկացի հետ, Don King-ն էր նրա պրոմոտերը, մեն Mike Tyson-ի պրոմոտերը, իր պրոմոտերն էլ ինքն էր, բայց ես նրան 5-րդ ռաունդում կարծեմ նոկաուտի ենթարկեցի, դա իմ համար շատ տպավորիչ էր, առաջինը եւ նոկաուտով։ Այդտեղ առաջին մենամարտս էր իմ համար շատ տպավորիչ, որ ես առաջին անգամ պրոֆեսիոնալ եմ մենամարտում, ցենց շատ բաներ ցենց խառնված է իրար, էլի չէի պատկերացնում, որ ցենց լուիսիե լիքը մարտիկ, բան անսովոր էր, ցենց բան չկար, բայց դա լավ էր, դեռ նոկաուտով ավարտեցի։ Դա նոկաուտով։ Իսկ ձեր կինը դիտում է ձեր մարտերը։ Հա, եկել է մի քանի անգամ, եկել է ներկա է գտնվում, բայց հերոսացիով էլ եմ դիտում։ Այո։ Քանի մենամարտից, քանի հաղթանակ, ես գիտեմ, որ 30-ից ավել նոկաուտով եք հաղթել։ 53 մենամարտ, 47 հաղթանակ։ 47 հաղթանակ, որից քանիսներ նոկաուտով։ 30-ը, ես հիշում եմ, 30-ը կամ ավելին նոկաուտով եք հաղթել։ Իսկապես, որ մեծ աշխատանք եք կատարում, պարոն Աբրահամ, բայց այն իրավիճակը, որ մենք այժմ ունենք Հայաստանում, այսինքն գյուղային համայնքներում, որտեղ սպորտը կարծես թե զարգացած չի, եւ ունենք խնդիրներ երեխաների հետ, ունենք լավ երեխաներ, որոնք ցանկանում են մարզվել, սակայն ֆինանսական, տեխնիկական դպրոցներ չլինելու, մարզադահլիճներ չլինելու պատճառով չեն մարզվում։ Այդ ձեր կարծիքը այդ մասին, ի՞նչ եք պլանավորում, ինչպես եք դա տեսնում։ Ես կարող եմ ասել, ովքեր հնարավորություն ունեն, մի քանի տարուց կբացվի Արտուր Աբրահամի մարզադպրոցը ներքին Չարբախում, որը կոժանդակվի պետության կողմից, դա պետությունն է անում, շատ մեծ դպրոց է լինելու, շատ մեծ, նմանը դեռ չի եղել, եւ լինելու է բռնցքամարտ, եւ մշամարտ, եւ տարբեր մարզաձևեր, այո, տարբեր մարզաձևեր, եւ կանանց համար առանձին ֆիթնես, եւ տղամարդկանց համար,
երկբար, երաժշտություն, մի խոսքով մի կոմպլեքս է լինելու, որտեղ որ դա լինելու է ներքին Ջարբախում, իմ այգու կողքը, որտեղ որ ես կառուցել եմ, որ մարդիկ կարողանան առաջ գնալ, հնարավորություն ունենալու դեպքում գոնե կարողանան հրաշալի նախագիծ, որտեղ ներքին Ջարբախում, որտեղ որ ներքին Ջարբախում ենք ապրում ենք, բոլորս էլ գիտենք, այնտեղ մարդիկ այնտեղ մեծահարուստներ չեն ապրում, բոլորն էլ քրտնաջան աշխատավարձով են ապրում։ Կարծես թե դա միայն ներքին Ջարբախում չի, կարծես թե տարածված է այդ վիճակը, որովհետև լավ մարզիկներ են, լավ երեխաներ են, բայց չեն ունենում հնարավորություն, ինչը դուք տալիս եք հնարավորություն։ Դե ես փորձում եմ օգնել։ Այո, իսկ մարզիչները Մարզիչները կլինեն իհարկե այստեղից եւ մենք կնշանակենք։ Ինչպես է գնահատում պատրաստվածությունը մարզիչների Հայաստանի։ Այո, այո։ Եթե չլինեին բարձր մակարդակի մարզիչներ, մենք այսքան աշխարհի չեմպիոններ որտեղից կունենայինք։ Մինչ օրս լավն են մարզիչները ձեր։ Երազանց, երազանց, իհարկե մեր մարզիչները շատ շատ բարձր մակարդակի մարզիչներ են։ Իհարկե, քանի հատ աշխարհի փոքր պետությունից քանի հատ աշխարհի ու Եվրոպայի չեմպիոն ունեն։ Իհարկե, այ հենց դա է ասում։ Ուրիշ մեծ պետություններ նայեք, այսքան աշխարհի չեմպիոն, Եվրոպայի չեմպիոն չունեն, ինչքան մենք ունենք եւ Օլիմպիական չեմպիոն։ Իհարկե, ես ծրագրիսը Արտուր Ալեքսանյանը ունենք 3 միլիոն մարդ ենք, մի հատ Օլիմպիական չեմպիոն ունենք, կամ քանի հատ աշխարհի չեմպիոն ունենք, քանի հատ Եվրոպայի։ Ուրիշ պետությունները 40-50 միլիոն են, մի հոգի էլ չունեն։ Այո, այո, շատ ճիշտ եք ասում։ Բայց դա մենակ մարզիչ չի, մարզիչ հետևնել թիմը կանգնած, մարզիչ հետևնել կանգնած է մարզիչի օգնականը, իր մասաժիստը, կանգնած են այն մարդիկ, ովքեր ֆինանսավորում են եւ պետությունը, դա մի ընդհանուր համակարգ է, չի կարելի ասել, մենակ նա է, չէ, բոլորն էլ իրար հետ կապված են։ Խոսեցիք զբոսայգու մասին, բոլորովին վերջերս որը բացեցիք, հենց դուք ներքին Ջարբախում, ի՞նչ նպատակ ուներ, որպեսզի զբոսնեն, վայելեն երեկոները մարդիկ, այո։ Դե մեր մոտ ներքին Ջարբախում ասացի, որ չէ, այդպես բան չի եղել, ես որ այնտեղ մեծացել եմ, մենք միշտ այնտեղ ֆուտբոլ էինք խաղում, այնտեղ կամ մանգալու տեղ չկար, մի ոչ մի բան չկար, այնտեղ ուղղակի հող էր։ Ես միշտ ասացի, որ հնարավորություն ունեմ, որ մենք այգի սարքեմ, որ ես շեշտը միշտ դրել եմ մամաների վրա, երեխաների վրա, որտեղ բոլոր մամաները ոչ միայն վերջ իրենց կյանքն են տալիս իրենց երեխաներին, որտեղ իհարկե իրենց չեն խնայում, բայց իրենց երեխաների համար, որ գնում մի քիչ այդ օրվա այդ հոգսերից, այդ չարչարանքներից հետո իրենց երեխաներին վեկալ են գնան այդտեղ նստեն, զբոսնեն, երեխաները մի քիչ խաղաման, գոնե լիսկաթափեն, համել բոլոր իրար հետ կշփվեն։ Այո, դա իմ համար ավելի կարևոր է, բոլորը մարդկային շփումը կտրվել հերախոսներից։ Այդ այնտեղ հերախոսների համար, բոլորի համար մենք շնորհակալություն Յուքոմին, այնտեղ մեզ տվել է անվճար Wi-Fi, բոլորին, բոլորը կարող են այնտեղ անվճար Wi-Fi-ից օգտվել։ Իշնորիվ Յուքոմի։ Բայց ես շատ չէ, ես ցանկանայի, որպեսզի չլինի, որովհետև մարդկային շփումը կարծես այդ հերախոսների պատճառով մի քիչ վատ է։ Դեռ էլ արդեն այնտեղ էլ արդեն շատ հերախոսներով շատ չեն նստում, որտեղ բոլորը խաղում են, վազում են իրենց երեխաների հետևից։ Այո։ Էս են անում, են անում։ Ես խոսքով շատ լավ միջավայր է, որ մարդիկ հանգստանում են։ Դիմացնել մանկապարտեզ է, մանկապարտեզից միանգամից դուրս են գալիս, միանգամից այգի են։ Իսկ դպրոցը երբ սպասենք դպրոցի բացմանը։ Դպրոցի բացմանը դեռ կոնկրետ օրը չեմ կարող ասել, որտեղ արդեն կառավարությունը պետք է որոշում կայացնի։ Տարածք տրամադրելու։ Տարածքը տրամադրված է արդեն, պրոյեկտը գծած է, արդեն ինչ պետք է, ինչ պետք է լինի դա շենքը, կարող եմ նկարները հետո դες տրամադրել։ Շնորհակալ կլինեմ։ Եվ բայց դեռ մի քանի քայլեր կան, որ վերջնական ստորագրությունը տակադրվի եւ սկսվի։ Դա բայց անում է կառավարությունը։ Իսկ կառավարության աշխատանք առհասարակ սպորտի բնագավառում ինչպես կգնահատեք։ Ես շատ բարձր եմ գնահատում, որովհետեւ այդպիսի մեծ ծրագիր երբեք դեռ չի եղել, որ մի անհատի անունով դպրոց կառուցեն, որ բայց դա իմ անունով է, բայց դա ժողովրդինն է, դա ոչ իմն է, ոչ կառավարությանն է, ոչ ձերն է, բոլորինն է դա, որովհետև դա մի դա գնալու է դարերով, որովհետև էլ մենք կարողա չլինենք, բայց էլ մեր թորները, երեխաները կօգտվեն այդ դրանից, դրա համար ոչ մեկին է դա, մեր ժողովրդինն է։ Պարոն Աբրամ, դուք այն մարդկանցից եք, ում անունը արդեն գրված է ոսկե տառերով մեր պատմության մեջ, որովհետև ունենալ Արթուր Աբրահամ, այո, փոքրիկ պետությունը, փոքրիկ ժողովրդի միջից ունենալ Արթուր Աբրահամ եւ լեգենդներ, որոնք եղել են իմ ծրագրի հյուրերը եւ պիտի լինեն, իսկապես մեզ համար պատիվ է։ Շնորհակալություն։ Իսկ կարիերայի ավարտը փաստորեն ունենք, արդեն դուք ավարտել եք ձեր կարիերան։ Ինչով եք զբաղվելու։ Ես զբաղվում եմ իմ աշխատանքային գործերով, որը որ ես իմ անձնական աշխատանքն եմ, եւ բարերարություն եմ անում, IGM-ի բացում,
Հիմա այդ որ այդ դպրոցը բացում ենք, դա մեծ աշխատանք է, մարդիկ դա չեն տեսնում, որ մի անգամից այդ դպրոցը չեղավ, դա մի քանի տարվա աշխատանք է լինելու, որ մինչև այդ իրավունքը ձեռք բերել է, մինչև մարդկանց հետ խոսել է, մինչև այդ պրոյեկտը գծել է, մի խոսքով շատ շատ քայլեր կա, մինչև դա հասնում է դրան, մոտ 1-2 տարի դրանով պետք է զբաղվես, որ նոր այդ պրոյեկտը կարողանաս իրականացնես. Բայց դա ո՞ պիտի զբաղվի, ես պիտի զբաղվեմ մարդկանց հետ, հանդիպում ես կառավարության հետ, նրանց հետ, մասնագետների հետ, ճարտարապետների հետ, մի խոսքով ծավալուն աշխատանք է, այո։ Իհարկե։ Եթե դուք չլինեիք ռնցքամարտիկ, ապա ով կլինեիք։ Երևի չունեմ, բիզնեսմեն երևի։ Բիզնեսմեն։ Բիզնեսմեն կլինեի, այո։ Դե շատ եմ սիրում բիզնեսային գործերը։ Այո։ Քիչ առաջ խոսեցիք բարեգործության մասին, ես ասեմ, որ քանի որ Արթուր Աբրահամը թույլ չի տալիս խոսել առանձնացնել իր կատարած բարեգործությունները, որը ինձ համար շատ ավելի գնահատել է, պարզապես ասեմ, որ այն գիրքը, որը ես առաջին անգամ տպագրեցի, Արթուր Աբրահամի շնորհիվ եղավ, ինչի համար շնորհակալ եմ ձեզ։ Պարոն Աբրահամ, իսկ դուք որպես մարզիչ ձեզ տեսնում եք։ Ոչ, ես չեմ կարող մարզիչ աշխատել, որովհետև ես այդ բնավորությունը չունեմ, մարզիչը պետք է լինի օրը 24 ժամ հանուն աշակերտների զբաղված, ես ուզում եմ մի քիչ հիմա ազատ ապրել, որովհետև ուզում եմ մի քիչ երեխաներից վայելեմ, որոնց ես չեմ տեսել, միշտ զբաղվել եմ ռնցքամարտով, տարին 7-8 ամիս տանը չեմ եղել, միշտ հավաքների եմ եղել, մի քիչ ապրեմ, որովհետև եթե մարզիչ լինես, մարզիչն էլ իր սպորտմենների նման, տարին 7-8 ամիս տանը չի լինում։ Այո։ Այսինքն երիտասարդ տարիներս անցան, գոնե մի քանի տարի էլ ցենց անցնի երեխաների հետ վայելենք։ Ես չեմ կարծում, որ 42 տարեկանը դե չէ, դե բայց 23 տարեկանից մինչև 39 տարեկան տենց ապրել ենք։ Եթ միշտ հավաքների տեղը, միշտ մի սենյակում։ Թույլ կտայիք ձեր երեխաները զբաղվեն ռնցքամարտով։ Ես չեի ուզի, բայց եթե ինքը ուզի, բայց եթե ես չեի ուզի, որ ռնցքամարտով։ Իսկ ո՞ր սպորտը կնախընտրեիք։ Ֆուտբոլ։ Ֆուտբոլ։ Իդեպ ասեմ, որ դուք ֆուտբոլի մեծ սիրահար եք։ Իհարկե, իհարկե։ Շնորհակալ եմ, պարոն Աբրահամ, հյուրս լինելու համար, շնորհակալ եմ ձեր թանկ ժամանակը մեզ տրամադրելու համար և դուք ձեր տեսակով, ձեր գենետիկ ուժով, ձեր ապրած ամբողջ կարիերայով մի մեծ խորհրդանիշ եք մեր սերնդի համար։ Խնդրեմ։ Այսօր այսքանը, հույս ունեմ այն խոսքերը, այն հղումները, որը կատարեց Արթուր Աբրահամը, իսկապես կօգնի մեր սերնդին ունենալու համար գալիք ուժեղ մարզիկներ, և ինչպես նաև մենք սպասում ենք դպրոցի բացմանը, որը անպայման խոստանում ենք լուսաբանվի։ Այսօր այսքանը, կհանդիպենք։